We shall now begin the voting process. Մակի գլխավոր ասամբլեայի արտահերտ նիստին 128 երկրներ, այդ թվում Վաշինգտոնի ամենամերձավոր դաշնակիցները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան դեմ արտահայտվեցին Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելուն, քվեարկելով համապատասխան բանաձևի օգտին։ 35 երկիր ձեռնպահ քվեարկեց բանաձևին, դեմ քվեարկեց ընդամենը 9 երկիր՝ Գվատեմալան, Հոնդուրասը, Իսրայելը, Մարշալյան կղզիների հանրապետությունը, Միկրոնեզիան, Նաուրուն, Պալաուն և Տոգոն։ The voting has been completed. Please lock the machine. Թուրքիայի առաջարկած բանաձևին Հայաստանը Ռուսաստանի պես կողմ քվեարկեց։ Պաշտոնական Երևանն ավելի վաղ անդրադառնալով բազմադարյա հայկական ներկայություն հարուստ հայկական պատմամշակութային ժառանգություն ունեցող Երուսաղեմի շուրջ ստեղծված իրավիճակին հայտարարել էր։ Հարցը կարող է լուծվել բանակցությունների միջոցով։ Արտգործնախարարության մամուլի քարտուղար Տիգրան Բալայանը ազատության հետ զրույցում մեկնաբանելով Հայաստանի կողմ քվեարկելը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանաձևին վերահաստատեց։ Խնդիրը կարող է լուծում ստանալ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության կողմերի համար ընդունելի կարգավորման համատեքստում։ Բնականաբար մենք ուշադրությամբ ենք հետևում Երուսաղեմին առնչվող բոլոր զարգացումներին։ Նկատի ունենալով Երուսաղեմի վերաբերյալ վերջին շրջանում արտահայտված դիրքորոշումները, ընդունում ենք, որ դրանք չեն կանխորոշում բանակցությունների միջոցով Երուսաղեմի վերջնական կարգավիճակի սահմանումը։ Բանաձևում Միացյալ Նահանգները չի հիշատակվում, փոխարենը նշվում է, որ Երուսաղեմի հարցով բոլոր որոշումները պետք է չեղարկվեն և որ քաղաքի կարգավիճակին առնչվող բոլոր որոշումներն իրավական հիմք չունեն։ Քվեարկությունից 2 օր առաջ ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների դեսպան Նիքի Հեյլին էլեկտրոնային նամակ էր ուղարկել կազմակերպությունում իր գործընկերներին, որում ասվում էր. Նախագահը ուշադիր հետևելու է քվեարկությանը և ինձ խնդրել է հայտնել այն երկրների անունները, որոնք դեմ են քվեարկել։ Ստանալով ՄԱԿ-ի անդամ երկրների աջակցությունը, դեսպան Հեյլին հայտարարել է. United States will remember this day in which it was singled out. Միացյալ Նահանգները հիշելու է քվեարկության օրը։ Պաղեստինի առաջնորդ Մահմուդ Աբասի ներկայացուցիչ Նավիլ Աբու Ռուդեյնը միջդեռ քվեարկության արդյունքները համարում է Պաղեստինի հաղթանակը։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն էլ քվեարկության նախորդին հայտարարել էր. ՄԱԿ-ը ստի տուն է. Israel completely rejects this preposterous resolution. Իսրայելի պետությունը միանգամայն հերքում է այդ քվեարկությունը, ասել էր Նեթանյահուն, ում ղեկավարած երկիրը։ Տասնամյակներ շարունակ անտեսում է ՄԱԿ-ի տասնյակ բանաձևեր Պաղեստինի հետ հարաբերությունները կարգավորելու հարցով։ That and especially I want to again express our thanks to President Trump and Ambassador Haley. ՄԱԿ-ի կանոնակարգի համաձայն գլխավոր ասամբլեայի որոշումները խորհրդատվական խորհրդանշական բնույթ են կրում և ի տարբերություն անվտանգության խորհրդի ընդունած որոշումների պարտադիր կատարման ենթակա չեն։ Այդուհանդերձ Սպիտակ տան ղեկավարը մինչ քվեարկությունը սպառնացել էր զրկել ֆինանսավորումից այն երկրներին, որոնք աջակցեն Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելը դատապարտող ՄԱԿ-ի բանաձևին։ Hundreds of millions of dollars and even billions of dollars, and then they vote against us. Well, we're watching those votes. Նրանք մեզնից միլիոնավոր դոլարներ են վերցնում, նույնիսկ միլիարդավոր, իսկ հետո մեր դեմ քվեարկում, ասել էր Դոնալդ Թրամփը հավելելով. Մենք հետևում ենք այդ քվեարկությանը, թող մեր դեմ քվեարկեն, մենք ահագին կխնայենք, մեզ համար էական չէ։ Երուսաղեմի կարգավիճակը Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության թերևս ամենասուր հարցերից մեկն է, որի շուրջ բանակցությունները շարունակվում են արդեն տասնամյակներ։ Իսրայելը քաղաքի արևելյան և արևմտյան հատվածները համարում է իր միասնական և անկախտելի մայրաքաղաք։ Միջազգային հանրությունը, սակայն, հրաժարվում է ճանաչել այն Իսրայելում դիվանագիտական ներկայացուցիչությունները տեղակայելով Թել Ավիվում։ Պաղեստինցի արաբներն իրենց հերթին համարում են, որ արևելյան Երուսաղեմը պետք է դառնա անկախ Պաղեստինի մայրաքաղաքը։ Պաղեստինը և արաբական աշխարհի առաջնորդներն, ինչպես նաև Միացյալ Նահանգների մի քանի առանցքային դաշնակից երկրներ, ավելի վաղ զգուշացրել էին, որ Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Թրամփի որոշումը էլ ավելի կբարդացնի մերձավոր արևելքում ստեղծված առանց այդ էլ բարդկացությունը, հանգեցնելով բռնությունների և խոչընդոտելով խաղաղության գործընթացը։